Պարոն Մովսիսյան, դուք նիստի ժամանակ, երբ որ հարցրեց, Լիլիթ Գալստյանը հարցնում էր Հովհաննավանքի կեղծ պատարագը, ինչի կեղծ, նախ ասեմ, որ ես երբ որ ասում եմ Մայրաթոռի նկատն է, Մայրաթոռը այդ ամենը համարել է սրբապղծություն, կեղծ, քանի որ կարգալույծ քահանա է անում պատարագը։ Վարչապետը այդ պատարագին մասնակցում է ոչ թե Հայաստանի Հանրապետության վարչապետ, չէ, միշտ ասում է, որ ես հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, եկեղեցին եմ պաշտպանում, այդ պատարագին էլ այդպես գնացել։ Ինչու է որոշվել, որ հենց դա պետք է ուղիղ հեռարձակել, չէ, որ դա ոչ թե պաշտոնական, այսպես մեծ արարողություն է, այլ հայ առաքելական եկեղեցու շարքային հետևորդներից մեկի մասնակցությամբ պատարագ։ Օրինակ, դուք ինչու եք որոշել, որ դա հարկատուների հաշվին ուղիղ հեռարձակեք։ Դուք այս հարցին պատասխանեք ու խնդրում ես Շատ լավ, ես ձեզ ուրիշ հարց տամ, իսկ ինչու են մյուս բոլոր լրատվամիջոցները որոշել դա լուսաբանել։ Ես այդ հարցին կպատասխանեմ, որովհետև իրադարձություն է, որը որ հետաքրքիր է հանրությանը, եւ լրատվամիջոցները որոշել են դա լուսաբանել, այդ թվում նաև ուղիղ եթերում եւ հանրայինն էլ է լուսաբանում։ Ես իրականում կիրակի օրը տեսա ինչ որ զարմանք, այսօր էլ խոսեցինք այդ մասին այստեղ, ես զարմանում եմ ընդհանրապես ինչ կա այդտեղ զարմանալու։ Այսինքն, եթե իրադարձություն է լինում եւ լրատվամիջոցը լուսաբանում է, եւ այս դեպքում հանրային հեռուստաընկերությունն է լուսաբանում, ինչ կա այդտեղ զարմանալու։ Այսինքն, ինչ է, ավարտեմ, ավարտեմ, կուզենամ, որ դուք հաջորդը պատասխանեք, թե ինչու ավարտեմ, ավարտեմ, հաջորդը կպատասխանեմ։ Ավարտեմ, հաջորդը, ավարտեմ, հաջորդը պատասխանեմ, հա։ Տեսեք, երբ որ մենք ասում ենք ինչու է այս լրատվամիջոցը, այս դեպքում հանրայինը, որը կարող ենք իհարկե հարցնել լուսաբանում, պետք է ունենա ինչ որ տենց հարցը պետք է շարունակություն ունենա։ Ի վերջո, իսկ ինչի չի կարող լուսաբանել հանրայինը, ինչի չի կարող հանրայինի լուրերը, լրատվական ծառայությունը YouTube-յան էջում ուղիղ եթերը հեռարձակել, երբ որ այդ օրը կարծեմ տասնյակից ավելի, ես գոնե սիրողական նայեցի, տասնյակից ավելի լրատվամիջոցներ ուղիղ եթերում լուսաբանում են, ինչ կար զարմանալու։ Բայց այդպիսի շատ իրադարձություններ կան, որ հանրայինը Կներեք, կներեք, հեսա հարցը Մայրաթոռի այդ հոգևոր միջոցառումները, որ վարում է կաթողիկոսը, որի դեմ է վարչապետը, եւ այլն թիմակիցները, դուք դա ուղիղ լուսաբանում եք, բայց տասնյակ լրատվամիջոցներ կանգնում են այնտեղ ու ուղիղ եթեր են տալիս իրենց միջոցներով։ Ինչն են ուղիղ եթեր տալիս։ Օրինակ Մայրաթոռի պատարագը, օրինակ, այս վերջին Շատ լավ, դուք Ազատությունը հեռուստաընկերություն չի, բայց այստեղ չգիտեմ կան հեռուստաընկերությունների ներկայացուցիչներ, բայց բոլորը տեղյակ են, որ երբ որ լինում է որևէ իրադարձություն Մայրաթոռում, հանրային հեռուստաընկերությունն է ուղիղ եթերը ապահովում։ Վերջին իրադարձությունը, եթե չեմ սխալվում, տաճարի բացման, վերաօծման, թե բացման, հիմա կարող է ճիշտ չձևակերպեմ, արարողություններ, որը կրկին հանրային հեռուստաընկերությունը ապահովում էր ոչ միայն իր, այլև բոլոր հեռարձակողների, այդ թվում նաև օնլայն հեռարձակողների ուղիղ եթերը հանրային հեռուստաընկերությունն էր ապահովում։ Եվ հանրային, թողեք ավարտեմ, թողեք ավարտեմ, կներեք, թողեք ավարտեմ, թողեք ավարտեմ, ժողովուրդ ջան, թողեք ավարտեմ։ Եվ հանրային հեռուստաընկերությունը ոչ միայն դրան է օգնել, այլև օգնել ընդհանրապես տեխնիկական վերազինման մասով տաճարի, որպեսզի այնտեղ ուղիղ եթերները, այսինքն տեխնիկական մասնագետները մեր տարածքում աշխատել են, որպեսզի այնտեղ ուղիղ եթերները կազմակերպվեն պատշաճ ձևով տեխնիկապես։ Նկատի ունեմ հանրայինը դեռ ամիսներ առաջ էր ներգրաված այս պրոցեսում եւ անընդհատ Զատիկի ուղիղ եթերները ով է ապահովում ձեր կարծիքով եւ ընդհանրապես այս ամեն ինչը ով է ապահովում։ Բարձր են գնահատում ձեր լրագրողական Բարձր գնահատելու հարց չկա, ես հարցից չեմ խոսում։ Վերջինը կաթողիկոսի գահակալության այդ 26-րդ ամյակի նվիրված պատարագը ինչու հանրային հեռուստաընկերությունը ուղիղ չի հեռարձակվում։ Եվ կասեք նաև կաթողիկոսին վերադարձնել։ Եկեք հերթով պատասխանեմ, եկեք հերթով Հերթով պատասխանեմ, հարցը մոռանամ։ Շատ լավ, Նարեկին հետո։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Կրկնես հարցը։ Հարցը հետևյալն է, ինչու հանրային հեռուստաընկերությունը չի լուսաբանել կիրակի օրը Մայր Աթոռում կաթողիկոսի գահակալության 26-րդ ամյակին նվիրված պատարագը, ինչպես օրինակ լուսաբանում էր մեկ այլ պատարագ։ Շատ լավ, ես ձեզ ասեմ ընթացակարգը, երբ որ հանրային հեռուստաընկերությունը որևէ պատարագ լուսաբանում է, հանրայինին նախապես տեղեկացնում են պաշտոնական նամակով, դիմում են, քննարկվում է, դա տեղանքի զննությունն է կատարվում, դա մեծ աշխատանք է, դա այնպես չի, որ այդ ձեր համեմատականը Հովհաննավանքի հետ, որտեղ մի տեսախցիկով ուղիղ եթեր է հեռարձակվում եւ մեծ իրադարձություն լուսաբանելը, դրանք տարբեր բաներ են։ Նախապես դիմում են, քննարկում են, ներողություն, մի ընդհատեք էլի, խնդրում եմ։ Դիմում են եւ դա ըստ այդմ նաեւ դիտարկվում, այս դեպքում ոչ մի դիմում չի եղել։ Այսինքն Մայրաթոռը դեռ Ներողություն, չի այսինքն մի դիմել։ րոպե, այսինքն մինչև հանրային հեռուստաընկերությանը իրադարձության մասին դիմում չեն տալիս, չեք գնում նկարելու Ես հրդեհ ա, ձեզ տեղեկացրեցի, պաժառ ա, ինչպես են երկրաշարժ ա, ես ձեզ տեղեկացրեցի, ջրհեղեղ ա։ ինչպես ենք մենք աշխատում առաքելական եկեղեցու Նշանակում է, եթե մասով իրենց դիմեին, դուք իրենց կգնայիք դիմումի հիման լուսաբանեիք, վրա։ ոչ մի, եթե հաջորդ Ես միջոցառմանը, եթեով չեմ չէ, կարող էլ այսպես ձեզ ասեմ, պարոն պատասխանել, Մովսիսյան, այդպես նշանակում է, եթեով եթե կարող ենք ամեն ինչ մայրաթոռից, եթեով շատ լավ, ասել։ մայրաթոռից հաջորդ որևէ միջոցառման համար դիմեն, հանրային խնդիր չի տեսնում, ուղղակի իրենք չեն դիմել։ Գայանե ջան, ասում եմ, եթեով չեմ կարող պատասխանել այդ հարցին։ Հիմա դուք ասում եք, եթե այսպես լիներ, այսպես կլինի, ինչպես պատասխանեմ։ Հիմա որ ձեզ նույն հարցը ձեզ տան, եթեով կարող եք պատասխանել։ Կներեք, Այո, այս Ես ձեզ հստակ է, տեղեկացրեցի եթե դիմեք, ընթացակարգը, կլուսաբանեք, ես ձեզ ստացվում է։ տեղեկացրեցի ընթացակարգը։ Պարոն Մովսիսյան, դուք ասում եք մեկ տեսախցիկով է, չէ՞, պատարագը լուսաբանվել։ Այո, Ճիշտ հասկացա։ եթե չեմ սխալվում, կարող է 1, 2, Այսինքն այդ մեկ տեսախցիկը եղել է հանրային հեռուստաընկերությանը, թե Նիկոլ Փաշինյանի անձնական, անձնական չասեմ, կառավարության տեսախցիկները։ Դա հանրայինն է, հանրայինն է, եթե Ահա, բայց հեռարձակի։ այնտեղ մեկ չէր, ես այնտեղ էի։ Շատ լավ, երկուսն էր, երկուսն էր, երկուսն էր, ինչ խնդիր կա, երեքն էր, չորսն էր, 10-ն էր, ինչ կապ ունի։ Դուք հարցը տալիս եք ինձ, ասում եք ինչի եք դա եթեր հեռարձակել, ասում եմ իսկ դուք ինչի եք հեռարձակել, ասենք այդտեղ լոգիկա պետք է լինի։ Տեսեք, մենք Ինչ կապ ունի, չենք տալիս, կներեք, մենք Նարեկ չենք ջան, դուք ասում եք, դուք իրենց ասում եք մի ընդհատեք, դուք եք հիմա ընդհատում, թողեք պատասխանեն։ Բայց մեր փողերից չի, հասկանում եք, մասնավոր հեռուստաընկերությունը ֆինանսավորում հարկատուների փողերից է։ Շատ լավ, ինչ որ մեկի փողերից է։ Ինչ որ մեկի փողերից է, ես էլ ասում եմ հանրության գումարներով այդ լուսաբանումը կատարվել է, ինչպես բոլոր իրադարձությունները, որ լուսաբանվում են հանրային հեռուստաընկերությամբ։ Եվ երբ որ դուք տասնյակ լրատվամիջոցներով դա լուսաբանում եք, ոչ մեկ չի զարմանում, չէ՞, ինչի եք օրինակ Հովհաննավանքը լուսաբանում, ձեզ չեմ ասում կոնկրետ, ովքեր որ լուսաբանում են, միգուցե նաև դուք։ Ոչ մեկի մոտ հարց չի առաջանում, չէ՞, ինչի ենք լուսաբանում։ Այդ դեպքում ինչի է հարց առաջանում, հանրայինի ինչու է լուսաբանում։ Հետո էլ երբ որ չի լուսաբանում, ներողություն էլի, Գայանե ջան, մի ընդհատեք, մի ընդհատեք ինձ։ Գայանե ջան, միտքս կտրվում է, մի ընդհատեք։ Հիմա սա բանավեճ է։ Չէ, սա ճեպազրույց է, Միտքս որտեղ կտրվում է, Նարեկ ջան, ճեպազրույց գիտեմ ինչ է։ Եվ հիշեք դուք ինչպես էիք հարցեր տալիս, պարոն Ես շատ լավ հիշում եմ, Նարեկ ջան։ Էլի միտքս ընդհատվեց, տեսա։ Չէ, դե լավ, եթե Ասում եք տասնյակ, լավ։ Հա, լավ, տասնյակ լրատվամիջոց, մերսի որ հիշեցրեցիր, դու ընդհատեցիր, դու հիշեցրեցիր։ Տասնյակ լրատվամիջոցներ երբ որ լուսաբանվում են, որևէ մեկի մոտ հարց չի առաջանում, իսկ ինչի եք լուսաբանում դա։ Այ օրինակ Ազատությունը ամեն օր անդրադառնում է, չէ, Հովհաննավանքի ինչ որ մի ձևով, ինչի եք անդրադառնում։ Երբ որ այնտեղ իրադարձություն կա, դա լուսաբանվում է, ինչ կա այդտեղ զարմանալու, ժողովուրդ։ Որտեղ մենք չենք ինչ կա ընտրում, մենք այդտեղ չենք ընտրում, մենք իրադարձությունները Ինչը չեք ընտրում, ինչը չեք ընտրում, շարքային քաղաքացիների ինչը չեք ընտրում, հատկապես ինչը չեք ընտրում, ինչը լուսաբանեք, ինչը Ես չէ։ հարցնում եմ, հիմա դուք, օրինակ, էլի մի շարք միջոցառումներ են տեղի ունենում, չէ՞, Այո, եւ մի շարք միջոցառումներ լուսաբանվում են։ Կալանքի խափանման միջոցն են քննում, Այո։ որտեղ 20 լրատվամիջոց, 30 ու 40 է ուղիղ եթեր տալիս։ Այո։ Հանրայինը տալիս է, չի տալիս։ Հարցն է, որ Կոնկրետ ինչի մասին ենք խոսում։ Ներողություն, դուք հիմա մեղադրանք եք հնչեցնում։ հարցրեցի։ Դուք հիմա մեղադրանք եք հնչեցնում։ Ես Եթե հարցրեցի, կոնկրետ, հարցնել ասի եմ կոնկրետ դեպք ասեք, այտենց Ես օդում ասեմ, ասել այսպիսի բաներ, կոնկրետ դեպք ասեք։ Պարոն Մովսիսյան, կոնկրետ դեպք Չէ, չէ, կներեք, էլի կոնկրետ դեպք կա։ Մենք տասնյակ Չէ, մարդիկ, հարցը տվել է Գայանեն, դրա համար կոնկրետ դեպք եմ ուզում։ Հա, ես օգնում Ես եմ, ասում եմ, կոնկրետ դեպք եմ ասում։ ասում։ Օրինակ, ես ասում եմ, բազմաթիվ մարդկանց, չէ, տանում են, կալանավորում են, Բազմաթիվ մարդիկ անուն ունեն։ Քաղաքական Սամվել դեպքեր են, Կարապետյան։ հա, Սամվել Կոնկրետ դեպք եմ Կարապետյանը ասում։ 10 ժամերով Կոնկրետ 2 օր, Սամվել ասեցին, Կարապետյանը։ Սամվել Կարապետյանը Հա, ձեր գործարար, որ օրինակն եմ ուզում, հա, կալանավորված է։ ինչ։ 30 Չի լուսաբանվել 40 հանրայինը։ ուղիղ եթեր է տալիս, հանրային ուղիղ եթեր Հա, տալիս։ ձեզ համար խնդիրը ուղիղ Չէ, եթերն ես է։ խտրական մոտեցման տարեր կան։ Որտեղ է խտրական մոտեցումը։ Որը իշխանության Որը որ ներկայացուցիչն են, օրինակ իշխանությունն ազգային ժողովում ապահովում եք ուղիղ եթեր, բայց ընդդիմադիր խմբակցության պատգամավոր Ժողովուրդ, ես ամեն անգամ գալիս եմ այստեղ, այս հարցերը հնչում են, ամեն անգամ ստեղ էլ կրկնեցի, հիմա էլ չեմ զլանում կրկնել, ներողություն, մի գնահատեք էլի, եկեք թողեք ես պատասխանեմ։ Ամեն անգամ, այ ես պետք է այս նոր խորհուրդ հնչեց, շատ լավն է, պետք է հրապարակենք անունները, ովքեր են մերժում գալ հանրայինի եթեր եւ պատասխանել հարցերին։ Երբ որ դուք ասում եք հանրայինը օբյեկտիվ չի, չնայած հանրայինը հələ որ մինչեւ այս պահ եղած հարցումներով ամենավստահելին է։ Երբ որ դուք ասում եք հանրայինը օբյեկտիվ չի, ես էլ ձեզ ասում եմ, մի հատ գնացեք հարցրեք այն մարդկանց, ովքեր որ չեն գալիս հանրայինի եթեր, ովքեր որ մինչև այսօրվա նիստը ինչ որ բողոքներ են ունեցել հանրայինից, ուր են այդ մարդիկ, ինչի չեն գալիս այդ մարդիկ, Լիլիթ Գալստյանի պես, դրա համար ամեն անգամ ասում եմ շնորհակալ եմ իրեն, որ գալիս է ուղիղ հարցնում է, ինչի չեն գալիս, այդ հարցերը մեզ տան ուղիղ նայելով մեր աչքերի մեջ, կամ ինչի չեն գալիս, մեր հրավերներին չեն արձագանքում եւ չեն գալիս եթեր։ Այս հարցը իրենց տալիս եք, Ներողություն, պարոն Մովսիսյան, մենք այլ հարց ենք տալիս։ Երբ որ դուք պարզ ձև ասեմ, եթե ձեզ փաստեր են պետք, մտեք լուրերի YouTube-յան ալիքը, լայվ բաժին մտեք ու տեսեք, որ միայն իշխանականների ճեպազրույցներն են, բայց ազգային ժողովում ընդդիմադիրներն էլ են ճեպազրույց տալիս։ Դա էլ չեք հեռարձակում, դա էլ տաղավար գալ չի, որ ասեք, այ չեն գալիս տաղավար։ Ես ճիշտ եմ հասկանում, մեղադրանքը այն է, որ մենք չենք լուսաբանում։ Լավ, հարցի, շատ լավ, շատ լավ, հարցը նրա մասին է, որ մենք հավասար չենք լուսաբանում։ Ես հիմա ձեզ պաշտոնապես ասում եմ, կարող եք դիմել բոլոր ընդդիմադիր պատգամավորներին, ես էլ եմ սենց եթերով էլ եմ տեղեկացնում, իրենց անձամբ էլ զանգում են խմբագիրները, տեղեկացնում են, հրավիրում ենք եթեր։ Չէ, ներողություն, այլ Դուք ասում եք, չէ, հիմա մի րոպե, մի րոպե, դուք ասում եք մենք ուղիղ եթերում չենք տալիս ճեպազրույցը, չգիտեմ ինչ է, հիմա տենց չեմ հաշվել դա։ Ասում եմ հրավիրում ենք, եկեք, եթե խնդիր կա իրենց եթեր տալու հետ, հրավիրում ենք։ Իսկ այստեղ ինչու չի լուսաբանվում հավասար իշխանական եւ ընդդիմադիր Նոր գիտեք ինչ հարց հնչեց, ասաց Տիկին Գալստյանը, ռեպորտաժը ինչի է այսպես կառուցվել։ Չէ, ես ռեպորտաժ չեմ ասում։ Դե հիմա դե դրա համար եմ ասում, ժողովուրդ ջան, եթե ժողովուրդ, եթե հարցը ամբողջացնեմ, հարցը այն է, որ մենք հավասար չենք լուսաբանում։ Ես էլ ասում եմ ձեզ, ես էլ ասում եմ ձեզ, հրավիրում ենք բոլոր այն մարդկանց մեր եթեր, ում հավասար չենք լուսաբանում։ Էլ ոնց անենք, որ հավասարություն լինի։ Սա Ինչ կապ ունի։ Ժողովուրդ, դա ավելի լավ տեսակ է, երբ որ մարդուն Այդ վատ տեսակ է, երբ որ մենք ունենք, երբ որ մենք ունենք գործընկերներ, ովքեր տարիներ շարունակ բողոքում են հանրայինից, բայց խուսափում են հրավիրել, խուսափում են գալ հանրայինի եթեր, հարցերին պատասխանելու։ Ինչ վատ փորձ, ինչ վատ փորձ։ Ուղիղ չեք տալիս մարդկանց։ Ասում եմ, ինչ վատ փորձ։ Մեկը գիտեք, որ ասել է, որ մենք մոնտաժել ենք։ Մեկի անունը կտաք, որ մենք մոնտաժել ենք եթեր տալուց ինչ որ հարցազրույց։ Բայց հարցազրույցը էդ եմ ասում, ուրիշ ժանր է։ Ինչ կապ ունի ժանրը։ Այդ ճեպազրույցին խոսացածը չեն կարող գալ եթերում հարցերին պատասխանելով խոսել։ Բայց ինչու դուք էստեղից չեք տալիս։ Որտեւ ես հիմա չեմ ասում մենք չենք տալիս։ Ես չեմ ասում մենք չենք տալիս, է։ Մի րոպե, ես չեմ ասում մենք չենք տալիս։ Դա փաստ է։ Հիմա փաստը ես ունեմ ձեռքիս տակ։ Ես հեսա ցույց տամ։ Հիմա չենք նայելու YouTube-ը բանենք։ Ես ձեզ ասում եմ, Ժորժ ջան, եթե մեղադրանքը, ես ձեզ բազմիցս ասել եմ, եթե փաստ կա, հարցումով ուղարկեք, արձագանքենք պատժը։ Ասենց ոտքի վրա փաստեր չենք նայելու, բայց ձեզ էլի եմ ասում, եթե այդ մարդիկ բողոքում են, որ այստեղ ճեպազրույց են անում եւ ուղիղ եթերում չեն, ես էլ իրենց կոչ եմ անում, եկեք եթեր, առանց մոնտաժի մասնակցեք հաղորդմանը եւ պատասխանեք հարցերին։ Գիտեք, ինձ մոտ շատ հաճախ տպավորությունը, այլընտրանք չեմ առաջարկում, առաջարկում եմ իրանց եթեր։ Եվ ինձ մոտ շատ հաճախ տպավորություն է, որ պարզապես մարդիկ խուսափում են հարցերին պատասխանելուց, ոչ թե ուղղակի խնդիր ունենք։